Հիշիր այս պահը, խորագրով հոբելյանական փառատոնն արդեն մի քանի ամիս Միքայել Թարիվերդիևի սիրելի երաժշտության տոնը տարածում է աշխարհի երաժշտական մայրաքաղաքներում։ Կոմպոզիտորի 85-ամյակի փառատոնային համերգները արդեն հնչել են Փարիզում, Նյու Յորքում, Համբուրգում, Տալինում, Թբիլիսիում, և հիմա փառատոնը եզրափակվում է Երևանյան երկու համերգներով։ Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ թվագախմբի հետ ռուս երաժիշտների խիստ ներկայացուցչական խումբը, բացի Թարիվերդիևի կինոերաժշտությունից, կներկայացնի նաև նրա սիմֆոնիկ երգեհոնային և վոկալ նրբաճաշակ երաժշտությունը։ Կոմպոզիտորի այրին Վերա Թարիվերդիևան դեռ 2008-ի համերգների տպավորությամբ փաստում է. Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկը ազնվազն երաժիշտների նվագախումբ է։ Դաշնակահար Ալեքսեյ Գորիբոլը, ով Թարիվերդիևի 134 ֆիլմերի համար ստեղծած կինոերաժշտության բացառիկ մենակատարն է, փաստում է, ամբողջ փառատոնային ծրագիրն անցել է հանդիսատեսի անվերապահ հիացմունքի ու զգացմունքային վերելքի մթնոլորտում։ Что творится на концертах на наших? Понимаете, от слёз до улыбки. Դժվար է նկարագրել, թե ինչ է կատարվում համերգների ընթացքում, արտասուքից մինչև ժպիտ, այսինքն մարդկային էմոցիաների ամբողջ գաման։ Այս համերգում կհնչեն նախկինում չկատարված գործեր, բայց կլինի նաև երկուսը սրճարանում հայտնի նոկտյուրնը։ Արդեն երրորդ անգամ եմ կատարում այս գործը Երևանում, բայց կնվագեմ ինչպես առաջին անգամ։ Կոմպոզիտորի վախճանից հետո Վերա Թարիվերդիևան ամբողջությամբ նվիրվել է նրա բազմաժանր ստեղծագործական ժառանգության կարուսչությանը։ Ցավոք, Թարիվերդիևի կինոերաժշտությունը ստվերել է մյուս ժանրերում կոմպոզիտորի լավագույն գործերը, բայց փառատոնը ծառայում է իր նպատակին, և երաժշտասերների նոր սերունդները շարունակում են Թարիվերդիևյան բացահայտումները։ Իսկ որպես դասական հայկական ընտանիքի տանտիկին, Վերա Թարիվերդիևան առանձնահատուկ հպարտություն ունի, ասում է, Մոսկվայում ոչ ոք Վերա Թարիվերդիևային նման խաշ չի եփում։ Ռուս երաժիշտները Երևանից անմիջապես հետո կմեկնեն Ստեփանակերտ, և Բաքվի սև ցուցակում հայտնվելը նրանց վաղուց արդեն չի հուզում։ Այդ ցուցակում դեռ 2008-ից են։ Երբ 2008-ին վերադարձանք Երևան, այստեղ մամուլի ասուլիս ունեինք, և ինձ հարցրեցին, թե չեմ վախենում այդ սև ցուցակում հայտնվելուց։ Ես ասացի, որ կվիրավորվեմ, եթե չհայտնվեմ այդ ցուցակում, և հաջորդ օրը ադրբեջանական լրատվամիջոցները գրեցին, չենք կարող մերժել նման կնոջը։ Իսկ Թարիվերդիևի հոբելյանական համերգից հետո Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկը կեզրափակի նաև Երևանյան 10-րդ միջազգային երաժշտական փառատոնը Վերդիի Ռիգոլետոյի համերգային կատարմամբ և հայտնի մեներկիչների մասնակցությամբ։ Նունե Ալեքսանյան, Վաճագան Պետրոսյան, Առաջին ալիք։